20-րդ դարասկիզ աշխարհի ու հատկապես հայ ժողովրդի համար մեծ ցնցումների շրջան էր։ Ամենից դառը պարտության ու ամենածանր ողբերգությանը հաջորդեց ամենից մեծ հաղթանակը՝ Սարդարապատը։ Մեկ շաբաթ տևած մարտը խորհրդանիշն է հայ ժողովրդի հայրենական պատերազմի, ոչ միայն Հայաստանի սրտում Արարատյան դաշտավայրում ու այն շրջանցող երկու ճանապարհների վրա՝ Բաշ-Ապարանում եւ Ղարաքիլիսայում, այլև Ջավախքում, Ախալցխայում ու Սաթխայում, իսկ ավելի ուշ նաեւ Բաքվում հայ ժողովուրդը կարողացավ կանգնեցնել թուրքական լեննամասշտաբ հարձակումը։ Առանց չափազանցության սա առաջին համաշխարհային պատերազմի ամենից հերոսական էջն է։ Դավաճանությամբ ու դավադրությամբ ցեղասպանության ենթարկված ժողովուրդը հանձնվելու փոխարեն կարողանում է ոչ միայն ապացուցել իր գոյության իրավունքը, այլև ըստ էության փոխում է համաշխարհային պատերազմի ընթացքը։ Կապիտուլյացիայի պայմանագրից հետո գերմանացի զինվորականները նշում են, որ պարտությունը պայմանավորված էր Բաքվի նավթի ուշացմամբ։ Ես չեմ կարող ասեմ ինչ տեղի ունեցավ։ Միթե մենք թուրքերին հաղթել ենք, փայլուն ճակատամարտ ենք տվել պատմական ըստ էության և դա արել ենք ինքնուրույն առանց որևէ մեկի օգնության, որ արդեն ըստ էության մի քանի տարի ուղղակի հարթուկել էին մեր ուղեղները։ Առաջին հայացքից թվում է, որ Մայիսյան հերոսամարտերի վերաբերյալ ամեն ինչ ասված է, բայց կան դեռ բազմաթիվ դրվագներ, որոնք ուսումնասիրված ու հրապարակված չեն։ Օրինակ, թուրքական հարձակման սկզբից 1918 թվականի մարտից մի գնդի չափ ջավախցի երիտասարդներ գալիս են Ալեքսանդրապոլ, մարտական պատրաստություն են անցնում, ապա մասնակցում են Ղարաքիլիսայի ճակատամարտին, թեև կարող էին մնալ Ջավախքում և պաշտպանել իրենց ծննդավայրը։ Չափազանցություն չի լինի, եթե ասենք, որ հայոց նորագույն պատմությունը բաժանվում է երկու փուլի՝ Սարդարապատից առաջ և Սարդարապատից հետո։ Կարելի ասել նաև, որ ժողովրդից ազգ անցումը հենց Սարդարապատով սկսվեց։ Իհարկե, այն մտայնությունները, որ կային Մայիսյան հերոսամարտերից առաջ, կային նաև նրանց հետո և կան մինչև հիմա։ Հույսը դնել ուրիշների վրա, փրկություն որոնել դրսում, բայց Սարդարապատի խորհուրդն աներկ բա է, որ ամեն սերունդ իր հերթին նորից սովորում է։ Քո միակ հույսը, ուժը դու ինքդ ես, ով հայ ժողովուրդ։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։